Те ինչ, բարև բոլոր, ինձ ես էդ Զարենը, ու բարի գալ ուստ մեր զիվայն RPG-ի աշխարհ։ Անցած սերիայում, եթե հիշում եք, մենք գնացինք Ապալաչի, ու գնացինք Ձիկիլես, ու արդյունքում ես սպանեցի բոսերին, այո, բոսերին չէ, մի հատ բոսեր, էսը, ես բոմժիկն եմ, Նեիս տաշի մի լուչնիկ, ես իրանից սպանեցի 3 հատ, մեռա 3 անգամ, ու ոնց տենում եք իմ ջեմսիներից ես բոմժ եմ դարել, բայց ես այն բոմժն եմ, ով ունի բրանյա վերջապես, լավ զաչարած։ Եթե ձեր մոտ հարցեր կառաջանա, ուր դուք ինձ եսքան օպիտ, ես բոսերին սպայլուս միլիարդով օպիտն եմ, ստե 94-26,000 XP ունեմ, էդի 60-ատ վեշ կարած զաչարանես, էդի մեկ։ Հա, այս սերիայում մենք կենթալու ենք, դենք կենթալու ես ասեմ, պետքա որ վրոցի գնանք Պատգիպեսիա, հա, այսինքն Պատգիպեսիա, էսի հլվ ամենա վերջին բանը չի, ես մորացայինք մետ իմ անգելսկի բրանյան վերստեմ, ես սարքեցի ինձ Ապալաչից վերջ զեշեր, որովհետև նավսյակի, եթե հետո պետ չլինի, հետ կլստեմ տեղը ուրիշ բանը սկսարքեմ, Պրինցիպի, ես կանով կարանք արդեն այդ հանգ ես աշխար, ես չգիրեմ ոնց կստացվի իմ ես աշխարի վիճակը, պեկ ես խեմ սոված, ահա, ենքիք ես մի հատ ավելոր ստատու եմ կծենք ու մտնենք ես աշխար, սպավն ենք էլ ու ինչպոս միշտ, ով, ես անգամ իմ գլխին չտվի ինչ-որ բանով, արդեն լավ նշանը, տակ, ես բրանյան ֆուլ սեթի դեպքում ունի ուրոն զաշիտա ատնանիսյոններ բլոքը, շատ տխմար բանը, չգիրեմ, շատ տխմար բանը, ոչ մի լավ բան չկա, տակշտես մեծ հավանականությամբ ու բրանյան արդեն կփոխեմ, կամ ես աշխարի, կամ հաջորդ աշխարի, որտեղ էխի չեմ ուզում ես աշխարի, որտեղ մի անգամից արդեն կարելի է մորտում ի վաղ փոխել այդ ժամանակ, բայց պու արդեն ինչ-որ ես իմ ում տեսա, տակ, ես ինձ նաև կրաֆտ եմ արել լուկ, որով օգտվելու եմ, որից օգտվելու եմ, ոյ, սատ կավ, 3 ուդարից, այս լուկը Ապալաչի լուկն է, ունի 10-20 ուրոն, սիլա 5 ուրոն, բազմապատվում են շուրկ հանակությամբ, եկեք սոտքի մենք մի հատ թռնենք, գնանք լապշի ինչ կա, ով կա, ույ, ես բոմժերից պետք է զգուշ մնալ, մի հատ կպա, հավայ, սյո, երկու երկրորդն է կպա, իրանցից ընգնումը, այո, դուշա Պատգիպեսիա, եկեք մենք ստեմյան բան դնենք, ու հանապես մի քիչ ազատենք ես տարածքը, չգիտեմ, հույս ունեմ, սպավում ոչ մեկ չի լինի, ստեղ մի հատ ես բլոկից շարեմ, ահա, հիմա, բայց նաև սարքեցի ինձ Ապալաչի կլինոկ ու մուլտի ինստրումենտ, մուլտի ինստրումենտը 2 անգամ ավելի ուժեղ է իմ ինկիրկայից, կլինոկը ունի 3 ուրոն ավել, գրիցի չես կիզաչարի դեպքում, ենքիք ես դուշան նարսեքի մենք կցենք ստեղ, նմբու լիշնիքները ավելով կցենք ստեղ, որվերև պարձահավես մերով բանչիքը, ու եկեք մետկա դնենք ստեղ, որտալ, տեկ, եկեք քանի, չգիտեմ ես պրոստը, դուշա, ես շատ բոմժ եմ հիմա, իմ եմսիները նա իսկոծ են, դե տունը հարկեց վեշը ունեմ, որոնք կարամ կսեմ, բայց իրենք զաչարարած են, չէի ուզենը, ուտագործեի դրանք, այսենց, չէ, հիրոպ այսի, ահա, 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 այսի սենց ենք անում, այսի սենց ենք անում, ստանում ենք ուսոկ Պատգիպեսիա, այսի մեզելի բոսերի համար է պետք, եկեք վերցնենք մեր հետ մի հատիկ, որ հետո միանգամից, ու մի հատ էլ ստոլ զապասունը մի քանի հատ ավել վերցնենք, սյո, տենանք ուր կա ստեղ, բաշե մոբերը, մոբերի հետ մենք ծանոթացանք մարդավարի, հա, շիտել եմ գրավտարել, հելը որ պեջի ասոբը, բայց ոյ, լնայելի ինչքան կանս, ես էլ ալուկով, են էլ ալուկով, սաղ լուկով են էլ, արա որ դուզ ձեզ այդքան լուկ ես չեմ ասկանում, ույ, ես իրանք ուրոն են տանում, ես զիպիլների մեջ կայինում ես ուրոն այդում կեզնից, տա քանի հիշել եմ եկեք,
на всякий сахблок или тишкам, еще канаков верстник. Ай, вот и нанг, ух, конечка. Весь остальный шур тров, дядя Неркан. Тров! Или так он планер номера. Да уходите. Мы вас не ждали. И не будем. А ну отстаньте. Найчи узо. Узномерный. А он пойман узномерный. А у меня ничий гнов. Так, усанки стрэнг. Нейтрален. А что это нейтрален? Чем геру граку? Так. Сгомчали нюханя техафинг. Демона эс или голема. Голем на рели миллиардов хапа у нас. Ничего нового. Абсолютно ничего нового. Так. Элеворим броня и прочность для рифтера кэшчи. Рангхангист. Уй-уй-уй, мари. Эс серия миревикальный ми босс. Эс мири босса. Вот я хочу серия Мартен. Ереви эс серия кхкмет боссинке. Там энмюс мир. У хочу серия ум энмюс мири босса вен кхпенк. Вот я мандрис вен ксвен картен эс мира ривер часнеле. Ну, еще канаков душангов. Шат чи, пац кича чи. Так что... Какие мерси оценки просто в этот табин. Че, с мирой за мной не спасали. Так, с тех денег босс, овал мы босса антанга присоединили. Сушлю савару. Просто фонарика. Че, алтаря, ты фонарика, че маскан. Ничего. Че. Так. И сова. Дуовес. Мегалит. Или 6 триллиард хп у меня на раз. Сагин 6000 хп. Зенкери урона ми жамана кавели шатер. Инки кцинк ангез бомжерис меки. У мюси дэм порцинк. Ова, ова инц хпум. Ова инц хп царя. Луков. Луки падрон тэн мэг. Ми тэйц экав, че? А, такиц. Насканали. Окей, как это вы теперь бронят, и нам не сынча насу. Ага, даже щитица мкару мог тебе. Аскаться, че? Левеле, просто сранц, абргаз, левеле. Щита щальнер, талуэйн, китэс чартэйн. По-вашему это нормально? По-моему нет. Если хэлэд пенснула, а в лабана раз броня, не? Энс нур. Так. Эки кинч арачерку нам, эки пагинг вообще сте. Усанг нерсун спавн кэлли. Нес. Уходи отсюда, мужик. Уходи, пока цел. Сахвересен точка в отсюда. Сверху, наверное. Ара рада или она ничего тут не знает. Скан хпи, че он там это асинг хпи, это асинг докос на мир, ладно, ты на ничего нового вообще мертвишь. На мин королевская кори. А или оти меджера, че, лера, че. Куда бежишь, малыха? Что за прикидончик? Ага, капанг. Сейчас я смечу в вагой ранках, пометы, я где-нибудь травали шубчики. Ай. И спец меч. Divine RPG босс это тупой, пойдешь в кракумен, думаю, ну мыс. Чего ничего атенс. Хи атенс, у хи ничего и мачи бужве да на ничего. Пойдешь паста, ну ма паст. Зука отдачауни. Мотика галис, гали галис, эс отдачау.
Ну, давай. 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 Ага, а мы как конкурик перед кейсом ставили таранг. Давай. Просто с вахман теров мотикета. Ты че кида кейс? Хаги моберин шизофреникен. Кого че растера танкати не бано? Ты калевора верчин удара духа зернировали свар. Таби чайовыльни. Токо сайн шансы. Шатыльни. Давай. Все. Давай, порцмейн. Хичерин. Хичезмерну. Так, ничего не гавинз вообще. Крути амен ничего, кеци ничего не гавинз. Статуя нега, халита висит. Она чели, чели. Скорострельная пушка под небеси. Тасна ветурон от хамена. Вертакам бомжу цю на воре инспечи. Эсилава, ветсау ямс, ветсау разаж. Хангист хачев ктанен ты. Тапинг. Портали хатик на екал разаж. Плюс-минус, если с боссис петкам ирек от хапем. Это его чавель. Что не является. Что не есть круто. Так, ладно. Земля, фрагмент, трава, дерево, душа. Шамишкачка. Ничего юзом. Па-па-па-па-па-па. Кусок. Как минимум мирикателя мне схопили. Хорта винс халита вишит петка. Вообще, амени шпетка, это чек сказал. Ничего кара ангани боссит, я саш хатум им ваш ангани. Ну, мена кета, шанс ира хинг того за ангани лу, так что у меня шатен хапелу. Он соскал мек, так я чем гетну. Босси спаваны тэгэ. Ну, че петка, там кирили. А, че? Си утен уришбана. Си партална. Стэй си мов керен эльку гэлхани. Чапасти марткас девенгелия. Ай. Ладно, эге гирек вон цанек. Эге кес пауза там. Хелле микани ад эхпэм эз бомжериц. Ете анкас кам садким кам чкиле мишор каре ворбан лни. Паузан бацэнк. Так, егрёрд папиткен ано кутэр оров этэв инц. Ну, чэнгав. Эллиэн ну инзибили цэнгав. Радэлэк, торэк спаван анэм. Если я порцию сейчас смят, это ирбан сарки. Я ркинка вон цельный, или как пахни мечи, спец. А. Уж ты вон цельный, или как паха мечи. Если я рот на артен, воля спаном. Чкидам калекани от петка спаном, воля лавал. Вот я сузмем, это хали ты вишита, у я спадрас, ты маме нинчи, чи ты амар. Так что пешару на генке, фолинс верчапес ангели. Верчапес! Ես մինչև ես զալտա էի արեստի այլիս կրավտ ճահեցի ես չխպեցի իրեն Սիանով առագ ես էլ Մինչև ես լուկը ձգում, ձգում, վերջապես խալիտը վիշիտը պատրաստ է Ույ 8 միլիոն արդեն բանանան Ես չեմ բանանում, չէի պլանավորում, որ Спавна Токмана, Аранзин Метков, Менктепленг, Порталивра, Ухеллинг, Раднерас, Кашинг Стейтс. Все, Эсми Румель, Элменкан, Любанчу. Калилия, Эсатена, Линчеланг, Халита Вишиту, Несайо, все. Халита Вишиту, Амарово, Шибан Печи. А, Халита Вишиту, Зачарачи. Идекхи, вот так, Калилия, Менак, Прочна, Сиура, Зачарачи. Искинка, Амарча. Ես ունեմ ոտ լևել, սյո, ես խալի տվի բոմժնեմ, նայս, նայս, այդ բոսը կստացի ինձ մի 4-5 անգամ խապեց, ինքը հավայի լոխի մեկնը, ուրոնը ընդհամեն երեկուսուկ ես էր տանում ես բոմժ անգելսկի բրանյայով, ոտի նշակում է, Հինգ անգամ ավել պրիժոք անում, պակլեշ է այդ ուրոնը տպադյենի։ Ահ, ինստ է ումս
Isto mă fărge, mi-a încămit să-i sărche. Baiți, este ima este ce am sărche, că tam mi-a încămit să-i nu-s mir, îndei, bană că sărche în cartel. Veșerea, tec, kirka, nici ai uzum, am mulți instrument ne uzum la ei. Efectiv, este carasunul, tai, schimă carasunul. Poate dibesia e fragment, ne n-am espet, că tec fragment, serțe, u dușa. Ой, душа. Так. Тастами кат, уров это все замерить. Ой, как все с вами клавиши. Линчвенгер кужа. Так, хертакам босс и трафик цумсты. Че это какие-то картины? Ну, инзе сэм вахта смейка у вас раупит на репетика, без фонсаскан мекес. Инкан опитунем. Որին սկարամ թուլտամ տենց պաներ չանգտ։ Սյոսի վերջին պարտալն է այս տիպի, ու մենք ես պարտալ ու մենք սկսել ու բաներ էին ծխել մոբել եմ մոնստրներին։ Այո, մեր հետ վերջտում ենք էլ ես անգես Գաբրանյան հելը գդիմանը, հելը ռեմոնտանելու պետ չի, ստոլ ենք վեր հետ վերջտում մի քանի հատ էլ, վերջտում ենք բուլիժնիկ։ Մինչև ես այդպես բան չսարքեցի, օգուտ չեղավ, այդի կստացի սարքում էի Vand, Diamond Vand-ով, Vand-երի մոբն էլ կա, կարակ օգտվեքով, որ խաղում է զբորկով, ժա, տակ, հատնա, այլ որ ձեր չենք տա, ու պրինսիպի մեզ մենակ էլ ժամացույցնա պետք հելինք, միասնենք, սյսի վերջին միրնա, ու ես միրը թաժը պեջի բան, այս բրանյան որը որ հակսը, հեսը կբացվատրեմ խի, սո էլ ես ուրիշնեի չսին մեզ պետ չի գալ, ես կան միր գա, 5-6 միր, բացի սրանցից ու երկու միր է կա, արկանան ու միատել, տակ, ես միրը մութը, ես միրը դաժը սենց չի լուսավորվում, ասեմ ավելին սենց ավելի վատը դարվում, ես միրի մոբերը լիկը խպը ունեն։ Ես միրում պետքա մենք ինչքան կարանք առակ։ Ակենք մեր մանատքեքը դավայել ենք։ Ես ուզում էի առանց անգերսկի բրանյայի մանգայի, որտև ես միրում ադի գեներացյան է ես միրը։ Եսքեն ես զիբիլները կարպսի գիտա չորդել ուծել ավուրոն է, պսիխի, ուպշմ, տեկ, ինկեք միացտը մակրենք ես մեր պարտալի հենց տեմը, մետ կա թողենք, պորտալ, տենանք վապշի ինչ տվեց մեզ, դուշա մորդում էր են վաղթ, մյորդվում են թարգմանել, չիրեն որ մի դեբիլն ատենց թարգմանե, տեկ ստրա բրանյան տալիսա, Նաչնոյ է վիձինյա, ֆուլ նաբորի ժամանակ, ինստվում անցած բրանյային բանը ավելի դատներ, բայց սրա ու բանը պլուս իննը բրանյայա, ձեք շտո, թուրը սրա 33-ը, մուլցի ինստրումենտը 55-ը էֆեկցիվն ասցե, պատկյաստնույք է ես հենց նոր նկատեցի, որ ձեզ ոշի բան չի երևում, եկեք էլի չիստը բանը, ձեր համար, եկեք effect give զարինեսունը night vision, նին, այսի ես անում եմ էլի մենակ ձեր համար, որ ես մենակը սլնեի, սենց բան չէի անի, հա, ես միրը ոնց ասեցի ադի գեներացյան ունի, ես այսի լավայի տեղ է սև գրակը, մյուս միրերում էլ կարտենց, պես լավայի ոզերանների նման էր, տակ ես միրում մենք պետքը, վապշը ես միրում շվետակրքիրը, սերցը նորդվումը, ինչա գրավ� ես է ասում, ոտ վչոն վապրոս, ոտ անոգակ, հլավել որ սրանց ձեր չեմ տա, եկ եթանք բոսի բոյիսքներին,
Ես չգիտեմ ոսը որ բարձության վրա է լինելու։ Ստեյ մոբերը ինչպես միշտ էլի ուժեղ մոբեր են, մեզ ծխում են մեկից մեկ, թշտու։ Նինադը իսպիտավեց սուզբո։ Հելնայք, հելնայք, Սումրիչնի դուշտի։ Հավ, 55 հապա ունի։ Ես շատ չի։ Ուրուրուրը։ Կենա Մերի, Մերի։ Он костянка. Не накопит-то. Так, синьшур. Это крикир. Чином это крикир, а ты это крикир. Ой-ой-ой, петка стала гарак. Пана на альтернел. Вот это что-то опасное. Кез бьет кого-то луков каптен дусат кез. Ты гнай только арце отимеш тепелнес. Петка мя даранзи на ангельский броня дзарат фекталес. Эли тепелнес. Այն բոսին վրա ասում էի, խփում էի, այդտենց խփեցի։ Ինձ երկու անգամ ծփեց պատերով։ Տեք։ Տեք, բրոցի։ Չի երևան ոչ մի զդանյա։ Գիկ ուզում եք ես պետ պաուզատամ, մենք գտնենք այդտեղ խաղ շարունակենք, այո։ Տեք, ինձ թվում է գիտեք ես ինչ հայտնաբերեցի, որ ստեղ չկա էլ տենց ալուտար։ Это я сенсор кстати бронети у вас кота усти мез мнума менак босерин спава на неле менак босерица нгнум эт бана ох так спава на раз бана не меч менак босерица нгнум тема тьмы хья и келим тун нормально тебе да нормально Так, он дам доки мека. А вообще? А ты? Им турич, а лав портали веревна. Спавана рим тагар. И пам да сидка ровеше разколе лета. А вот лацве есть. Так, ладно. Նայք, այսքանով ավարտում ենք այս սերիան, հաջորդ սերիայի համար ես կպատրաստեմ բոլոր մոբերի սպավնները, սենց կրիստալները ունենք, ունենք էսի կրիստալ Վամաշերոն, կրիստալ ասնավնու ես Պադիբեսիայի դուշը քովա սպավնելնում, իսկ ես մնացածը դրանցով է ցախ սպավնելնելու մի տեղ, հետևաբար Ես էտի երևի ադի նման են, հիշում եք, որ մի անգամ ու չերեպ ընգրինց կստաց ես, չերեպով դրանք հետո ժեկոնի իլի հետ տաշի տուշի անենք, հա, մեծ ավնականությամբ ես ադի են բաներում եմ է դրանց սպավն անելու, ու ադի չէ, պատնիբեսիայի Հա, բրանյան պետչիգը, էլ ոչ մի բանին սարկել պետչիգը, միանգամիս դրանց էլ կսկսենք խպել, մեծ հույս ունեմ, որ ամեն ինչ աջող կստացվի, տեք, սմերցի, պասի բնինադը, հա, հուսով եմ ամեն ինչ լավ կստացվի, քիչ կմեռնեմ, եթե լավշը չմեռնեմ, լավշը լավ կլնի, բայց այդ ամեն ինչը կտենանք արդեն հաջորդ սերիայում Բոլոն շնորհակալություն դիտման համար, ձեզ զարաներ, եթե ձեզ դուր եք ավ այս վիդեոն, դրեք լայքեր, բաշտովեք ալիքին, դրեք կոմենտներ, սխմեք զանգակի վրա, որ բաշտովնեք մեր հետագա վիդեոները, որք են ապիսանյայում ամեր կանտակտի գրուպայում ակարակ մտնեք ներ